ՆԱՏՕ-ն ուժերը մոտեցնում է Ռուսաստանի սահմաններին։ Շոյգու Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ասել է, թե Հյուսիսատլանտյան դաշտի ինքնաստիճանաբար ուժերը մոտեցնում է Ռուսաստանի սահմաններին։ Ազատություն.am-ի փոխանցմամբ այս մասին հայտարարությամբ Շոյգուն արձագանքել է Գերմանիայի պաշտպանության նախարար Անեգրետ Կրամ-Կարենբաուերին, ով ասել է, թե անհրաժեշտ է զսպել Ռուսաստանի ռազմական նկարտումները, կոչանելով ռազմական առումով զսպել Ռուսաստանը։ ՆԱՏՕ-ն հետևողականորեն ուժերը մոտեցնում է մեր սահմաններին, թե ինչպես է ժամանակին դա ավարտվել Գերմանիայի և Եվրոպայի համար, Գերմանիայի պաշտպանության նախարարը պետք է որ լավ իմանա։ Եվրոպայի անվտանգությունը կարող է միայն ընդհանուր լինել առանց Ռուսաստանի շահերի ոտնահարման, բայց հենց ՆԱՏՕ-ն այսօր պատրաստ չէ այդ հարցով հավասար երկխոսության, ասել է Շոյգուն։ Նրա խոսքով Աֆղանստանում զսպելու ՆԱՏՕ-ի ծրագիրն ավարտվել է աղետով, որ ամբողջ աշխարհը պետք է կարգավորի։